Մարդը ծուքանում ու լացում։ Ինչի համար են լացում, եթե մարդը չի ծնվել։ Այսքան տխուր բոլոր հերոսները։ Մեկը գնում է ողբում է, մեկը գնում է սուք անում, չգիտեմ, մեկը գնում է աշկը բան է լինում։ Հիմա ո՞րն ես կարդում։ Բանը, Կիկոսի ման։ Իսկ այդտեղից ինչ եզրակացություն արեցիր։ Շատ ոչ։ Գնար արագ ջուրը վերցնում։ Ջուրը վերցեր գար, էլ չմտածեր այդքան բան։ Պետքա չլացեն առաջինը։ Երկրորդ, պետքա նենց բանս չմտածեն։ Որ լացում են, համար բջիջները կորում։ Բջիջները։ Հա։ Իսկ նա ամբողջ ընտանիքով իրանք ինչ էին։ Կտածրած էին։ Բայ, Կիկո։ Ես չեմ բողոքում Թումանյանից, բայց շատ են այդպես կռվում, չգիտեմ, բան, լացում, մտածում այդպես բաներ։ Չեմ, ես Թումանյանի հեքիաթները սիրում եմ, բայց շատ են լացում Թումանյանի հեքիաթների մեջ։ Բայց Թումանյանի հեքիաթներ կան, որտեղ լացուկոց չկա ու Թումանյանը անգերազանցելի է, Տիգրան։ Ուղղակի ինքը արտահայտել է մեր բնավորության գծերը, ինչպիսինը մենք չպիտի լինենք։ Ուզում եմ, որ դու կարդաս ու հասկանաս, որ պետք չի հիմար լինել, պետք չի նախապես խնդիրները չծագած լուծել։ Վատ բաներ չլինի։ Ինչ մտածեն։ Ճիշտ կարար գար աստեղ, մտածել մենակով, էլ քորիկները չգային։ Իսկ նա ամբողջ ընտանիքով իրանք ինչ էին։ Կտածրած էին։ Բայ, Կիկո։ Տատիկը տելեցի ատիկունի։ Ացիկունի։ Պատական ընկա ո՞տ է, դե։ Բայց ոնց որ Սամը չի ուզում, որ այդ երեխեն ընկնի տեղ։ Էլի։ Չի գնի։ Չի ընկնի։ Էլի, ասենք, կարող է պատահական չընկնի այդտեղ։